Ռիշկուի Սիլվա Թադևոսյանի որդին 30-ամյա Մարտինը պատերազմի լուրն առնելուն պես կամավորագրվել և մեկնել է ճակատ։ Հիվանդության պատճառով զինվորական պարտադիր ծառայությունից ազատված Մարտինին ետ պահել չի կարողացել ոչ միայն հիվանդությունը, այլև 6-ամսական դուստրը։ Հիմա նա հադրութում է, կռվում է առաջնագծում։ Մայրը Բժշկուի Սիլվան, գործընկերների և բոլոր սրտացավ մարդկանց հետ մեկիկ-մեկիկ փաթեթավորում է առաջին անհրաժեշտության պարագաներ լուդեղորայքը և լուր հպարտությամբ ուղարկում ճակատ։ Չեմ կարող ասել, որն է ավելի շատ հպարտությունը, թե անհանգստությունը, դրանք ինձ մեջ հավասար կան։ Ես իսկապես հպարտանում եմ և առաջին հերթինանը, որ այդպեսի որդի եմ դաստիարակել, հայրենասիրությունը դա անցնում է արյան հետ, անցնում է, դու ամեն օր ես դաստիարակում երեխայիդ, քո արարքով, քո խոսքերով, քո նաև ոչ խոսքերով։ Արդեն մի քանի օր է Արագածոտնի մարզի բժշկական կենտրոնների և բուժ ամբուլատորիաների աշխատակիցներն արգղեր է, որ բերում են մարզ կենտրոն, բերում են դեղորայքից միջև հիգենայի պարագաններ, սնունդ ու քաղցրավենիք, դրանցով ծանրացած մեկ բեռնատար արդեն ուղևորվել է Արցախ, երկրորդը մայրական և կանացի սիրո շաղախվածքը մեկնի այսօր։ Ցանկանում եմ, որ ամբորցանք բոլորը վերադառնան իրենց ընտանիքներին և չընկճվեն ընդհանրապես, որովհետև բոլորս մեր ամբողջ հայ ժողովուրդը և ընդհանրապես ամբողջ աշխարհի մարդկությունը այս պահին ինձ թվում է, որ կանգնած է հենց մեր հայ ժողովրդի կողքին, որովհետև մեր ժողովրդի պահանջը միշտ արդարա եղել։ Հրահանգի դեպքում Արցախ կմեկնի նաև բժիշկների խումբը, պատգարակները ուշտաբուժողության անհրաժեշտ պարագաներով պատրաստ են նաև սանիտարական մեքենան։ Խմբի աշխատանքները կհամակարգի Արցախյան ազատամարտով անցած ռազմական բժիշկ Վարուժան Հակոբյանը։ Մեր կողմից ձևավորվել է, կազմավորվել է և բնականաբար նաև տրամադրվել է համապատասխան հիմնական միջոցները, մեքենա, սանիտարական միջոցներ, պատգարակներ։ Ունենք բժշկական ձևավորված շարժական ուժեղացված բժշկական բրիգադա, որի նպատակն է ըստ անհրաժեշտության համագործակցելով համապատասխան նաև պաշտպանության ոլորտի կազմակերպությունների հետ Արցախում իրականացնել միսիա։ Ցանկացած ժամանակ պատրաստ ենք մեկնելու Արցախ և մասնակցելու պատերազմին, և զենքով, և որպես բժիշկ։ Պատրաստ եմ հոգեբանորեն լինել զինվորի կողքին։ Բուժաշխատողների խումբը վստահ է, առաջին գից առաքվող այս ամենի կարիքը այնտեղ թեև այնքան էլ չի զգացվում, բայց իրենք դա անում են ռազմաճակատին ինչ որ կերպ օգնած լինելու համար։ Ովքեր որ չեն եղել, միշտ ձգտել են, որ գնան հասնեն մեր հայրենիքի պաշտպաններին, օգնեն հենց կռվի դաշտից սկսած մինչև մասնագիտացված բժշկություն։ Ուժեղ բանակին հուսալի թիկունք է պետք, թող տղաներն իմանան, որ իրենց թիկունքն ամուր է, փոխանցեցին բուժաշխատողները։ Հայկ Ուշասլանյան, Հարություն Սահակյան, առաջին ալիք։